Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Ինձնից աջ հատվածը ընդդիմության ամբողջությամբ բացակայում է դահլիճից։ Իմ ասելիքները բավականին պակասել են, բայց էլի մի երկու նախադասությամբ ուզում եմ կիսվել ձեր հետ։ Սա մեր մարզերում, շրջաններում, որ մեկին մի ուրախ առիթով հրավիրում են, հարցնում ես, ասում ես, ովքեր եք լինելու, ասում է, տնստանա ենք լինում, մենք մերոնցով, հետեւաբար խոսքս վերաբերում է միայն մեզ։ Արդեն 8-րդ օրն է Ազգային ժողովում մենք լսում ենք Հայաստանի Հանրապետության դատախազին, քննչական կոմիտեի նախագահին, մարդու իրավունքների պաշտպանին եւ այդպես, եւ այսօրվա մեր ընդդիմադիր գործընկերների ելույթները ամբողջությամբ տրամադրվում են հենց այդ կոնտեքստում, որովհետեւ տարիներ շարունակ մենք լսել ենք մամուլի հրապարակումներից, որ Ռոբերտ Քոչարյանը 10 տարի պաշտոնավորելուց հետո Հայաստանի Հանրապետությունից գողացել է միլիարդավոր դոլարներ։ Խոսքը 4 միլիարդի մասին է, եթե թիվը իրականում ճիշտ էլ չի, այն ինչ որ այսօր դատախազությունը պահանջում է Ռոբերտ Քոչարյանից, դա շատ մեծ գույքի մասին է խոսքը։ 4 միլիարդ դոլարը Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման տարիներին, որ բաժանում ես, ամեն օր 1 միլիոն 100 հազար դոլար գումար է կազմում։ Ամեն օր 1 միլիոն 100 հազար դոլարը մեր պետության բավականին մեծ պաշտպանական դիրքերի մասին է խոսում, մեր դպրոցների, մեր մանկապարտեզների, մեր սոցիալապես անապահովների, մեր թոշակառուների, մեր զինվորների, բժիշկների, ուսուցիչների աշխատավարձից տարած գումարը, որը դեռ հետ չի եկել։ Բայց ինձ ոչ այդ 4 միլիարդը, ոչ այդ գումարն է հետաքրքիր։ Ինձ հետաքրքիր է մի հարց, որ Ռոբերտ Քոչարյանը իր որդուն պետք է գործուղի Ազգային ժողով եւ Ռոբերտ Քոչարյանի որդին Ազգային ժողովի այս ամբիոնից պետք է պատասխանի մի հարցի։ 23 թվականի Հակարի կամրջի դեպքերից հետո Ռոբերտ Քոչարյանը եւ քո հորողբեր Սերժը կամուրջից այն կողմ ինչ են թողել, ինչն են կորցրել, ինչ ա մնացել այնտեղ եւ ինչ է ստեղ։ Հենց էս ա, որ պետք է 150 հազար հոգի մարդ, որ տուն տեղ կորցրած եկել ա ստեղ ապրում, այդ մարդկանց վերքի վրա աղ եք անում։ Այդ մարդիկ, ովքեր գերեզման են թողել ձեր վարած քաղաքականության պատճառով։ Հիմա նայում եմ դրոշները, Արցախի դրոշը։ Այս խմբակցության հիմնական կորիզ Դաշնակցությունն ա, ով տարիներ շարունակ 100 տարի Թուրքիայի դրոշը վառել ա, մտածել, որ Արևմտյան Հայաստանի ու Ցեղասպանության հարցն ա լուծել։ Արցախի դրոշները բերել Ազգային ժողովում դրել են, մտածել, որ Արցախի հարցը լուծել են։ Բայց Արցախի իրական իշխանությունը, երբ իրանց ձեռքին մնաց, իրանց ձեռքում հայտնվեց, այն հայտնի հնդկական կինոյում գլխավոր դերասանի մայրը լարման տակ գիթառը ավելի երկար ա պահել, քան իրանք Արցախի իշխանությունը։ Արցախում, նորից եմ կրկնում, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժը իրանց բոթասներից որևիցե թայ թողել են, թե չեն թողել։ Եկեք կանգնեցեք ժողովրդի առաջ, ասեցեք։ 150 հազար մարդու վերքի վրա նորից աղ եք անում։ Ինչ ա պետք։ Ինչ պետք է ընդամեն ինչ որ աղմուկ լինի, որ քաղաքական խոսույթը բացարձակապես չտարբերվի։ Այն ձևով, ինչպես Ոսկեպարում կանգնում ասում էիք, Ոսկեպարը եկեղեցին անցնում ա թուրքերին։ Ոսկեպարցուն էլ ինչ կարաս բացատրես, եթե այդ մարդը այդ մարդու ուղեղը դա մտցրել ա։ Ով եկավ ներողություն խնդրեց։ Կիրանցի ժողովրդին ասես, բա Կիրանցի գերեզմաններից այս հատվածն անցնում Ադրբեջանին։ Որ մարդկանց իրական անելիքներից շեղեք։ Իսկ ի՞նչ ա մարդկանց իրական անելիքը։ Երբ սահմանամերձ համայնքների բնակարանների ապահովման ծրագիրը փակվեց, Ոսկեպարի բնակչության 99% դրանից չի օգտվել։ Կառավարությունը նորից ծրագիրը բացել է, որ այդ մարդիկ օգտեն, որովհետև այդ մարդիկ լարված մթնոլորտում են, չէին հասկանում, այս պետությունն ինչ անում։ Իսկ պետությունն ինչ անում։ 1830 թվականին Բերքաբերի բնակչությունը եղել է 305 հոգի մարդ, որը մոտավորապես 60 տուն է։ 200 տարվա ընթացքում այդ 60 տունը դարձել է 120 տուն։ Մեր իշխանության, մեր կառավարման 4 տարիների ընթացքում Բերքաբերի 120 տունը ավելանում է 99 հաստատված ծրագրով։ Այս ժողովրդից այս իշխանություն ոնց եք ուզում վերցնեք։ Որին կարակ ասեք, այս իշխանությանը մի կտրի։ Ինչ եք ուզում։ Չեմ ուզում երկար խոսամ, բայց ասածս պնդում եմ։ Ռոբերտ Քոչարյանի որդին պետք է գա ստեղից հայտարարի, թե իրանք ինչ են կորցրել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այժմ Քաղաքացիական պայմանագիր պատգամավորական խմբակցության անունից ձայնը տրվում է խմբակցության։ Հարգելի գործընկերներ, մի տեսակ հերթական անգամ նորից այս խոսակցությունը վերածվում է ընդդիմության ողորմաթասի եւ դա այդքան էլ հաճելի բան չէ, որքան էլ որ կարող են ոմանք մտածել, թե պիտի որ հաճելի լինի։ Եւ ինչպես որ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը բոլոր հնարավոր առիթներով թողել են հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, փախել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առջև ունեցած պատասխանատվությունից, այսօր ահա նորից Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, ի դեմս իրենց խորհրդարանական խմբակցության, նորից թողեցին եւ փախան պատասխանատվությունից, փախան քաղաքացիների առջև ստանձնած պատասխանատվությունից, որովհետեւ ավելի քան 300,000 մարդ իրենց քվե է տվել եւ ուղարկել է այստեղ ոչ թե պարազիտանալու Հայաստանի Հանրապետության հարկատուների հաշվին, այլ գալու եւ այստեղ խոսելու, այստեղ ոչ միայն կտրիճ ելույթներ ունենալու, այլ նաեւ կարողանալու լսել այն ելույթները, որոնք հնչելու են ի պատասխան դրա։ 2021 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ Հայաստան դաշինքի նախընտրական ցուցակում Քոչարյանների կոնցենտրացիան բավական մեծ էր։ Եւ երբ որ տեղի ունեցավ ընտրությունները, նախ խիզախ հայր Քոչարյանը, որը միշտ իրեն դիրքավորել էր որպես ուժեղ ղեկավար, բոլորը սպասում էինք, որ պիտի գա այստեղ, պիտի այստեղ նստի, պիտի առաջնորդի իր քաղաքական թիմը, պիտի գա ելույթ ունենա, պիտի գա եւ այդ ելույթները նաեւ ի պատասխան ելույթներ լսի։ Այսօր մենք կրտսեր Քոչարյանի պահվածքը տեսնելով հասկացանք, որ եթե հանկարծ ավագ Քոչարյանը լիներ այստեղ, նույն բանն էր կատարվելու։ Նույն բանն էր կատարվելու, ժողովուրդ։ Եվ ուղղակի դրա համար չի եկել։ Որովհետև ուրիշ որևէ բան, ուրիշ որևէ բացատրություն չկա։ Որովհետև ի վերջո տղամարդկությունը, այո, իրենց պատկերացրած տղամարդկությունը ոչ միայն խրոխտ բաներ ասելն է, այլ շատ հաճախ ավելի դժվար խրոխտ բաներ լսելն է, որը իրենք որևէ կերպ չեն կարողանում անել։ Եվ ինձ համար հոգեբանորեն շատ դժվար է ասել բան, եւ ես շատ բան ունեմ ասելու, որը հիմա ուղղակի չեմ կարողանում ասել, որովհետեւ չեմ կարող նայել նրանց աչքերին, որովհետեւ իսկապես դա մի տեսակ արդեն շատ է նմանվում գնացածների հետևից կամ լավը կամ ոչինչ տրամաբանությանը։ Բայց ես հույս ունեմ, որ մի օր իրենք այստեղ կլինեն եւ դրա մասին առիթ կլինի խոսելու։ Ասում է, մեր հարստությունը ինչը որ ունենք, ամբողջը բան է, հիմնավորված է, փաստաթղթերով հիմնավորված է, հա, փաստաթղթերով դոլարային միլիոնատեր են փաստաթղթերով, չնայած իրականում ոնց որ թե հարյուրավոր մուլտիմիլիոնատեր են։ Եվ ասում է, դա փաստաթղթերով հիմնավորված է, այդ ոնց ախր էլի, որ ձեր երկուսի զույգ Քոչարյանի համախառն ներքին ապուշությունը հնան ինտելեկտուալ գումարենք իրար, դուք սկի չեք կարող դրամային միլիոնատեր լինեք, ժողովուրդ։ Դուք նույնիսկ երբ որ ձեններդ կտրած ա լինում, էլի տառասխալ եք անում։ Նույնիսկ երբ որ ուղղակի սուս եք մնում։ Դուք նույնիսկ քնած ժամանակ եք տառասխալ անում։ Դուք ոնց կարաք, ասենք, գաք ես երկրում պատերազմից հետո այդ իրավիճակում դառնաք դոլարային միլիոնատեր, մի հատ էլ գաք այստեղ եւ ասեք, որ ա բան փաստաթղթերով ամեն ինչ հիմնավորված է։ Եվ իրականությունը ո՞րն է այս վերջին մի քանի օրերի խորհրդարանական քննարկումների հիմնարար պատճառը հետևյալն է, որ ապօրինի գույքի բռնագանձման թափանիվը անշրջելիորեն առաջ է գնում, որ այս մարդիկ չեն կարողանալու անկաշկանդ որոճալ իրենց թալանածը։ Թույլ չենք տալու անկաշկանդ որոճալ ձեր թալանածը, ձեր երազանքը չի իրականանալու։ Եվ հենց դրա համար, կորցնելով նաև վերջին հույսը Սահմանադրական դատարանում, տեսնելով, որ արդեն դատարաններ են մտնում կոնկրետ հայցադիմումներ, հասկանալով, որ գնացքը արդեն գնում է, այս մարդիկ իրենց քարոզչական եւ ոչ միայն քարոզչական մարտա գլխիկներին ուղարկում են այստեղ ակտիվանալու եւ վերջին մարտը մղելու համար։ Բայց ես նորից եմ ասում, որ այս պրոցեսը անդառնալի է։ Այս պրոցեսը շարունակվելու է եւ ժողովրդից թալանածը ամբողջությամբ վերադառնալու է։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ այն հարցին, որովհետև պիտի ոչ միայն այսօրվա իրենց վերջին ելույթին անդրադառնամ, դրանից առաջ այլ ելույթներ էլ են եղել։ Ու այս քննարկման ժամանակ ես միևնույնն է չեմ շարունակում զարմանալ ընդդիմության ագրեսիվ արշավը կրթության նկատմամբ եւ կրթական ընդհանրապես քաղաքականության նկատմամբ, եւ այդ քաղաքակրթական կոդը իրանց մեջ որ կա կրթությունից դիվահարվելու, շատ իրականում եւ տարօրինակ է, եւ տարօրինակ չի։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել, որ դուք տարբեր անգամ նեղվում եք, նեղսրտում եք տարբեր բառերից, արտահայտություններից եւ այլն, որ ձեզ մասին ասում ենք։ Ես ուզում եմ այսօր մի հատ ուրիշ բանը ձեզ ասել, որ դուք իրականում դուք համբակ եք։ Համբակ։ Չշփոթել մյուս բառի հետ։ Հայերենում գոյություն ունի այդպիսի բառ, կոչվում է համբակ, նշանակում է տգետ, հիմար, տխմար, համբակամիտ, տկարամիտ։ Այս ամեն ինչը ձեր մասին է, ժողովուրդ։ Համ դուք այսօր, քանի որ այն մյուս բառը քննարկվեց ավելի շատ, ընդամենը 1 տարի տարբերությամբ։ Ես ուզում եմ ասեմ, որ չէ, կա մի շատ ավելի դիպուկ բառ, որը ձեզ բնորոշում է։ Դուք համբակ եք, որովհետև միայն համբակը կարող է գալ եւ անընդհատ թիրախավորել կրթությունը։ Ո՞նց կարելի է տենց բան անել ուղղակի, ես չեմ հասկանում։ Բանը ասում է, Արթուր Խաչատրյանն ասում է, պարոն Կոնջորյանը, որ մեզ ասում է բան, քաղաքական հայդուկ բան, նեղվել է այդ հայդուկից։ Ես բացատրել եմ, ես հիմնավորել եմ, թե խի եմ ձեզ ասում հայդուկ։ Եվ նորից կարող եմ ասել։ Հայդուկ ձեզ ասում եմ, որովհետև աշխարհի վերաբերյալ ձեր ընկալումները եւ հանրության այդ ընկալումները պարտադրելու տրամաբանությամբ դուք մնացել եք 19-րդ դարում։ Հայդուկների տրամաբանության մեջ դուք էս աշխարհը կամ չեք հասկանում, կամ հասկանալով այս ժողովրդին ուզում եք տանեք հերթական անգամ դնել զոհասեղանի վրա։ Լսեք, աշխարհում այսօր 8 միլիարդ մարդ կա եւ ընդամենը 200 պետություն։ Մենք այդ 200 պետությունից մեկն ենք։ Լինելով ընդամենը, եթե հավատանք թվերին, 10 միլիոն ամբողջ աշխարհում։ Այսինքն մենք բնակչության թվով այդ 8 միլիարդի 1,100 քանի հազարերորդականն ենք, բայց իրականում մենք այդ 200-ից մեկն ենք։ Դուք հասկանում եք։ Եվ դուք մտածում եք, որ աշխարհը, ժամանակակից աշխարհը պիտի թույլ տա մեզ այդ 8 միլիարդի մեջ ընդամենը 10 միլիոնից ունենալ միանգամից երկու պետություն այդ 200-ի մեջ։ Լավ, բա սա չհասկանալը քաղաքական հայդուկություն չի։ Բա համբակություն չի սա չհասկանալը։ Բա դուք չեք հասկանում, որ սա աշխարհը թույլ չի տալու ոչ մի դեպքում։ Աստծուց կրակ եք ուզում։ Բա 600 տարի չունենալ պետություն, այդ ընթացքում ջարդվել, այդ ընթացքում ցեղասպանվել, հետո գալ եւ ի վերջո ունենալ պետություն, ու միանգամից մի հատ բարձր նշաձող սահմանել, որ միանգամից երկու պետություն ունենալ 200-ի մեջ, բա դա քաղաքական հայդուկություն չի, բա դա համբակություն չի, բա ուրիշ ո՞նց կարելի է սա մեկնաբանել, որից դուք այսքան նեղվում եք։ Ես ուղղակի Ռոբերտ Քոչարյանին ինչ էլ ասենք, քիչ է, ժողովուրդ, քաղաքականապես նկատի ունեմ։ Որովհետև Ռոբերտ Քոչարյանը այն մարդն է, որ նախ հայտարարել է, որ Հայաստանը տեսնում է միութենական պետությունում, հետո հայտարարել է, որ Հայաստանն է սկսել պատերազմը։ Որևէ պետության ղեկավար նախկին պատմության մեջ դժվար է գտնել, որ սեփական պետության դեմ սենց ցուցմունք տա, որ պատրաստ լինի աճուրդի հանել սեփական պետության ինքնիշխանությունը ժողովրդին։ Եվ հետո հիմա գալիս են այդ մարդկանց ներկայացուցիչները ու ստեղ նենց ինքնաբավ հրճվանքով բաներ են խոսում, որ մտածում ես, լավ, այս մարդիկ ընդհանրապես իրականության զգացում ունեն, թե չունեն։ Ես նորից եմ ասում, եւ մենք դեռ շատ անգամներ ենք խոսելու այս մասին, ապօրինի գույքի բռնագանձման պրոցեսը անդառնալիորեն առաջ է գնալու։ Այս ընթացքում անընդհատ խոսակցություն լինելու է, եւ ես ուզում եմ էլի ասեմ, ժողովուրդ, այդ որ մեզ տարատեսակ քննադատություններ կա, հերիք կա, ասում են հերիք ա նախկիններից խոսակ, հերիք ա նախկիններից խոսակ, հերիք ա նախկիններից խոսակ։ Հնարավոր չի միաժամանակ ասել թալանածը հետ բերեք եւ ասել հերիք ա նախկիններից խոսակ, որովհետեւ թալանածը նախկինների թալանածն է, ժողովուրդ ջան։ Եվ այդ նախկինները այսօր հելել են իրանց վերջին կռվին, որ այդ թալանածը պահեն։ Հետևաբար, եթե մեզ ասում եք թալանածը հետ բերեք, դադարեցրեք ասեք նախկիններից մի խոսացեք։ Որովհետև դա դրա անբաժան պրոցեսն է։ Եվ այդ նախկինները ներկաներ են, որոնք այս աթոռներին գալիս եւ նստում են, եւ որոնք ունեն մանդատ, որովհետեւ Հայաստանի Հանրապետության 300 000 քաղաքացի իրենց այդ մանդատը տվել է, լավ ա, վատ ա, դա է։ Բայց բոլորը պատասխան են տալու եւ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության գործընթացը լինելու է անշրջելի եւ բոլորի դիվահար նոպաները որևէ հետևանք ու նշանակություն չեն ունենալու։